Կարգավորիչ գիլյոտին ծրագրի իրականացման նպատակով Հայաստանի կառավարությունը հրավիրեց միջազգային փորձագետ Սքոթ Յակոբսին։ Փորձագետը պետք է գնահատեր մեր երկրում բիզնես միջավայրն ու ըստ այդմ առաջարկեր պետական կարգավորման ավելի արդյունավետ մոտեցումներ։ Օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի անձնակազմի հետ Սքոթ Յակոբսի վերջին քննարկում հանդիպումն է սա։ Այնինչ արվել է այս 2.5 տարվա ընթացքում, կենտրոնի հետ համատեղ նա դրական է գնահատում, նշելով, որ իրենց աշխատանքները հանգամանորեն ներկայացվել են գործադիր մարմնին։ The guillotine process was a process of system. Կարող եք պատկերացնել, թե որքան գումար եւ ժամանակ են բնակիչները ծախսում բազմաթիվ անգամներ տարբեր կառույցներ այցելելու եւ հերթ կանգնելու համար։ Այդ իրավական ակտերը ստիպում էին քաղաքացիներին հազարավոր օրեր սպասել, մինչ կառավարությունը որևէ տարական գործողության համար իրենց ասեր այո կամ ոչ։ Նման խնդիրներն էին, որ գտավ մեր ծրագիրը եւ առաջարկեց փոխել։ Օրինակ, կառավարությունը համաձայնեց կրճատել տարեկան այցելությունների թիվը եւ սպասելու ժամանակը։ 2600 իրավական ակտ է վերանայվել ծրագրի շրջանակում։ Առաջարկված բարեփոխումների մի մասը կյանքի է կոչվել։ Դրսից ժամանած փորձագետի խոսքով Հայաստանի կառավարությունը մեծ քայլերով գնում է դեպի դրանց ամբողջական կատարմանը։ Այստեղ հատկապես նա կարևորում է այն, որ գործարարներն ու պարզապես քաղաքացիները հասկանան, որ այս փոփոխությունները նրանց էլ ավելի շատ ազատություն կբերի։ Ներդրումների համար էլ առավել լավ ու նոր աշխատատեղեր ստեղծելու պայմաններ կստեղծվեն։ Հայաստանը միակ երկիրը չէ, որ բախվում է նման խնդիրների՝ չափից ավելի վերահսկողություն, կոռուպցիա, ժամկետանց իրավական ակտեր։ Մոլդովայում այս գործընթացն արդեն իրականացվել է, Ուկրաինան իրականացման ճանապարհին է, եւ ես լիահույս եմ, որ Հայաստանում եւս այն հաջողությամբ կիրականացվի։ Հայաստանի ապագայի հարցում ես լավատես եմ։ Հունիսին ծրագիրն ավարտվում է, այնինչ իրականացվել է, այժմ մնում է իմի բերել, ամբողջացնել ու բոլոր բարեփոխումներին իրավական ուժ տալ, շեշտում է Սքոթ Յակոբսը։ Ասում է, ժամանակն է անցնելու այլ որակի իրավական ակտերի ստեղծմանը, որոնք հիմնված կլինեն տնտեսական շուկայի հիմնական պահանջների վրա։ Իհարկե, այստեղ չմոռանալով անպայման հաշվի առնել հենց իրենց գործարանների կարծիքներն ու առաջարկները։ Արմինե Սյուկեսյան, Արտուր Հունանյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։